Salut mes élèves, contente de vous retrouver ici. Tout d'abord, je vous propose de regarder une vidéo et de revenir vite dans la classe. Ողջույն սիրելի աշակերտներ, մեզ մոտ կրկին ֆրանսերենի ժամ է։ Առաջարկում եմ դիտել հոլովակը և արագ վերադառնալ դասարան։ Je suis un objet que vous avez tous dans votre salon. Je suis un objet qui vous permet de vous asseoir. Je suis un objet où vous vous installez confortablement devant la télévision. Je suis un objet dont vous avez besoin pour vous détendre. Et voilà, je vous pose deux questions. Que dit le fauteuil et quel est le sujet de la leçon d'aujourd'hui? Vous croyez qu'on va apprendre le vocabulaire pour décrire votre salon? Mais non. Pour trouver le titre de la leçon d'aujourd'hui, il faut faire attention aux mots soulignés et lire les phrases que le fauteuil nous dit. Ահա, սիրելի աշակերտներ, ինչ եք կարծում, որն է այսօրվա մեր դասի թեման։ Ինչ է դուք մտածում եք, որ դուք այսօր սովորելու եք բառեր կամ արտահայտություններ, որպեսզի կարողանաք ձեր հյուրասենյակը նկարագրել։ Ոչ, սիրելիներս, որպեսզի հասկանանք, թե որն է այսօրվա մեր դասի թեման, ուշադրություն դարձնենք ընդգծված բառերին և կարդանք նախադասությունները, որը որ մեզ բազկաթոռն էր ասում։ Je suis un objet que vous avez tous dans le salon. Je suis un objet qui vous permet de vous asseoir. Je suis un objet où vous vous installez confortablement devant la télé. Je suis un objet dont vous avez besoin pour vous détendre. Ընդգծված բառերը que, qui, ou, dont sont les pronoms relatifs. Et voilà, nous avons trouvé le titre de la leçon d'aujourd'hui. Aujourd'hui, on va parler des pronoms relatifs. On va apprendre la fonction, l'emploi, le rôle et les formes des pronoms relatifs. Ահա, սիրելի աշակերտներ, մենք գտանք մեր դասի թեման։ Այսօր մենք խոսելու ենք հարաբերական դերանունների մասին. Les pronoms relatifs est un mot qui sert à rapporter, à remplacer le nom ou le pronom qu'il représente. Le nom ou le pronom est l'antécédent du pronom relatif. Ֆրանսերենում հարաբերական դերանունները փոխարինում են գլխավոր նախադասության գոյականին և դերանվանը, որոնց ներկայացնում են երկրորդական նախադասության մեջ, փոխարինված բառը կոչվում է հարաբերյալ, հարաբերական դերանունները նաև միացնում են երկրորդական նախադասությունը գլխավոր նախադասությանը։ Խոսքը դարձնում են ավելի գեղեցիկ և զերծ են պահում բառերի ավելորդ կրկնությունից։ Il existe deux séries de pronoms relatifs. Les pronoms relatifs simples, les pronoms relatifs composés. Ֆրանսերենում հարաբերական դերանունները լինում են պարզ հարաբերական դերանուններ և բաղադրյալ հարաբերական դերանուններ։ Les pronoms relatifs simples sont invariables en genre et en nombre. Պարզ հարաբերական դերանունները թվով և սեռով անփոփոխ են, դրանք են qui, que, quoi, ou, dont. Հիմա մենք յուրաքանչյուրը առանձին կդիտարկենք։ Le pronom relatif qui est le plus souvent sujet du verbe de la proposition relative. Son antécédent peut être animé ou non animé. Qui հարաբերական դերանունը երկրորդական նախադասության մեջ ենթակա է, այն գործածվում է անձի և իրի առումով։ J'ai rencontré une fille, առաջին նախադասություն, cette fille travaille à la pharmacie, երկրորդ նախադասություն։ Qui հարաբերական դերանունը այս նախադասությունը կդարձնի մեկ ընդհանուր նախադասություն։ J'ai rencontré une fille qui travaille à la pharmacie. Qui հարաբերական դերանունը մեզ օգնեց, որպեսզի fille բառը մենք երկու անգամ չգործածենք։ Mon ami Pierre a acheté un ordinateur.
Cet ordinateur a un écran tactile. Mon ami Pierre a acheté un ordinateur qui a un écran tactile. Le pronom relatif que est le plus souvent complément d'objet direct. Son antécédent peut être animé ou non animé. K հարաբերական դերանունը փոխարինում է ուղի խնդրին։ Այն գործածվում է անձի եւ իրի առումով։ J'ai lu le livre, j'ai acheté le livre։ Մեր ուղի խնդիրը le livre գիրք բառն է։ J'ai lu le livre que j'ai acheté, qui հարաբերական դերանունը փոխարինեց le livre ուղի խնդրին։ Le pronom relatif quoi désigne une chose et précédé d'une préposition. Հարաբերական դերանուն quoi-ն գործածվում է իրի առումով եւ նրա հետ միշտ գործածվում է նախդիժներ։ Իսկ ինչպես ենք ընտրում նախդիժները։ Դա կախված է թե տվյալ նախադասության մեջ բայը ինչպիսի նախդիր է պահանջում։ Ուշադրություն, voilà à quoi je pense։ Այս նախադասության մեջ quoi-ն գործածվել է աննախդիրով, որովհետև նախադասության մեջ գործածվող բայը penser պահանջում է à quelque chose, penser à quelque chose։ Il y a quelque chose sur quoi je compte։ Այս նախադասության մեջ quoi հարաբերական դերանունը գործածվել է sur նախդրի հետ միասին, որովհետև բայը compter պահանջում է compter sur quelque chose։ Le pronom relatif ou est complément circonstanciel de lieu ou de temps։ Ու հարաբերական դերանունը գործածվում է որպես տեղի եւ ժամանակի պարագա։ Il y a un monument magnifique dans une ville. Elle a vécu dans cette ville. Il y a un monument magnifique dans la ville où elle a vécu. Եթե ուզում ենք, որ ու հարաբերական դերանունը գործածենք որպես ժամանակի պարագա, պետք է նախադասության մեջ գործածվի անպայման որևէ ժամանակ ցույց տվող բառ, օր, ամիս, տարի։ Օրինակ, je me rappelle ce jour. Tu es venu avec une rose à la main. Je me rappelle ce jour où tu es venu avec une rose à la main. Le pronom relatif dont désigne des personnes et des choses. Դոն հարաբերական դերանունը գործածվում է անձի եւ իրի առումով։ Այն համարժեք է հայերենի սեռական հոլովին, օրինակ, le TGV est un train dont la vitesse peut dépasser 300 km/h։ Փոխարինում է բացառական հոլովին, c'est un insecte dont j'ai peur։ Ինչպես նաև թարգմանվում է որի մասին։ La femme dont je parle conduit une voiture dont je rêve։ Սիրելի աշակերտներ, առաջարկում եմ կարդալ նախադասությունները, ուշադրություն դարձնել հարաբերական դերանունների գործածությանը, մանավանդ որ մեր գլխավոր նախադասությունը մնում է նույնը։ Սկսեցինք։ C'est un pays que j'aimerais visiter. C'est un pays qui est extraordinaire. C'est un pays où les gens sont très chaleureux. C'est un pays qui est connu pour sa cuisine. C'est un pays qui a une histoire très riche. C'est un pays dont tout le monde parle. C'est un pays qui respire la joie de vivre. C'est un pays qui donne naissance à des héros. C'est mon pays qui s'appelle Arménie. Et voilà, c'est terminé pour aujourd'hui. Je vous dis au revoir.